Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության պարտատոմսերը մարտի 27-ից կընդգրկվեն Հայաստանի ֆոնդային բորսայի պարտատոմսերի հիմնական ցուցակ ու կթույլատրվի դրանց հասցեական առևտուրը երկրորդային շուկայում 32 միլիարդ դրամ ընդհանուր անվանական ծավալով 100 000 դրամ անվանական արժեքով 320 000 պարտատոմսերի ցուցակման որոշումն արդեն կայացված է կարողանան ռեպո գործիքից օգտվել, այսինքն այն բոլոր բանկերը, բոլոր կազմակերպությունները, որ առել են, կարողանան կենտրոնական բանկում ռեպո դնել այդ գումարները օգտագործելու համար, ինչպես նաև մեր ներդնողները, ով որ գնել են մեր թղթերը, կարողանալու են ազատվեն եկամտահարկից, այսինքն այն տոկոսադրույքը, որը մենք սահմանել ենք, 11.4%, որևէ կերպ չի նվազեցվելու եկամտահարկի մասով, և դա ավելի շահավետ դառնալու մեր պոտենցիալ ներդրողներին համար. Հեծը պարտատոմսերի թողարկման որոշման մասին հայտարարեց ընդամենը ամիսներ առաջ, դեկտեմբերի վերջին։ Պարտատոմսերն ամբողջովին իրացվեցին սահմանված ժամկետում։ Ուսայի դեպ հայկական կապիտալի շուկայում կորպորատիվ պարտատոմսերի ամենախոշոր տեղաբաշխումն է՝ 32 միլիարդ դրամ ընդհանուր ծավալով։ Տեղաբաշխումն իրականացվել է Ամերիաբանկի կողմից։ Այս գործիքը շատ շահավետ գործիք է, ինչպես մեր համար, այսինքն ապահովում է մեր ներդրումային ծրագրի ֆինանսավորումը, այնպես էլ բաժանորդների համար, որոնք կարողան մեն առնելով մեր համապատասխան թղթերը հաստանալ իրանց շահույթը, իրանց շահավաժինը։ Իսկապես կորպորատիվ թողարկողների, այսինքն մասնավոր հատվածի թողարկողների տեսանկյունից սա նախադեպ չունեցող թողարկում է եղել։ Կարևոր է նաև նրանով, որ այս պարտատոմսերը ռեյտինգավորված են և միջազգային ներդրողների համար են արդեն ոնց որ ներդրման ենթակա պարտատոմսեր, որը միջազգային ռեյտինգ ունի։ Նմանատիպ թողարկումներով է, որ միջազգային ներդրողները սկսում են հետաքրքրվել քո շուկայով։ Պարտատոմսերի ձեռքբերման գործընթացն առավելագույնս պարզեցված էր ֆիզիկական անձ ներդրողների համար։ Յուրաքանչյուրը կարող էր ամբողջությամբ օնլայն ու ավտոմատացված եղանակով գնել հեծի պարտատոմսերը, օգտվելով MyAmeria հավելվածի MyInvest հարթակից։ Տեղաբաշխման վիճակագրությունն է նաև ցույց տալիս հեծի պարտատոմսերի նկատմամբ եղած մեծ հետաքրքրությունը։ Ներդրողների վստահությունը հեծի նկատմամբ բավականին մեծ էր, որտեղ ունենք խոշոր կայուն, ֆինանսապես որակյալ, ցածր վարկային ռիսկով թողարկող և ներդրողների համար առաջացել էր հետաքրքիր իրավիճակ, երբ կար բարձր եկամտաբերությամբ այլ ընտրանքային ներդրումային գործի, քան բանկային ավանդական ավանդներն էին։ Պարտատոմսերի տեղաբաշխման արդյունքում ներգրաված միջոցները հեծը կուղի վարկային պարտավորությունների վերաֆինանսավորմանն ու նաև ներդրումային ծրագրերի շարունակականության ապահովմանը։ Թողարկված պարտատոմսերի ժամկետը 3 տարի է, բայց այս տարի հեծը պլանավորում է ևս 2 թողարկում իրականացնել արդեն դոլարային տարբերակով։ Այդ թողարկման ժամկետը ավելի երկար կլինի։